Մենք մեզ ենք խաբում, ամեն մի հարցունի մեկ պատասխան։ Արդեն 4 օր է ինձ հաղորդում են սահմանի տարբեր կետերից, թե ինչ այնտեղ կատարվում։ Այժմ դիտարկենք Դոդդի Գագո այս մասը, որպեսզի ձեզ հասկանալի լինի։ Ինչի այս օրերին Նիկոլ Փաշինյանը փակի տակ վերցրեց Դոդդի Գագոյին։ Այս հարցը դուք դիտարկում եք ձեր մտածածի ձևով, բայց իրականում հարցը նրանում է, որ Դոդդի Գագոն գումար չտա պատերազմող երկրի բանակին։ Ահա թե հարցը ինչումն էր։ Քանի որ եւ Նիկոլ Փաշինյան կոչվածը եւ Դոդդի Գագո կոչվածը երկուսն էլ Լևոն Տեր-Պետրոսյանի շնիկներն են, բացի դա Դոդդի Գագոն Լևոն Տեր-Պետրոսյանի փողերի լվացքա տունն է, 10% Դոդդի Գագոյինն է, 90% Լևոնինը։ Ապա որպեսզի նա գումարներ չտա պատերազմող երկրի համար, նրան փակի տակ վերցրեցին, իբր նա փակի տակ է։ Նույն այստեղ Նիկոլի և այս ամբողջ բանդայի կեղծիքը նա է, որ Ռոբերտ Քոչարյանի համար իբր ուրիշները 2 միլիոն թե ավելի փող տվեցին կալանքից ազատելու համար, նրանք գումարներ չունեն, դրա համար չեն օգնում բանակին։ Միայն հիմարը կարող է սրան հավատալ։ Եթե վերցնենք միայն Դոդդի Գագոյի կնոջ զարդեղենը, ապա դրանք կազմում են մոտավորապես մի 30-40 միլիոն դոլար։ Միայն դա, տղան 5 հատ մեքենա է տալիս, որպեսի Արցախ ապրանք հասցնեն, դա հայ միլիարդատիրոջ օգնությունն է։ Նույնը Սամվել Կարապետյան 4 միլիարդի փր գումար ունի, տալիս է 1 միլիոն դոլար։ Աբրահամյան ընդհանրապես լուր է, Սերժիկ Ռոբիկ մնացածը լուր են։ Ում եք աննասունի տեղ դրել ձեր աննասուն հալով։ Այսինքն, հասկացեք, Դոդդի Գագոյին փակել են նրա համար, որբիսի Դոդդի Գագոն փող չտա, քանի որ դա Լևոնի փողերն է, Նիկոլի և Դոդդի Գագոյի կնքահայր Լևոնի փողերն է, այդ կերծիքը դրա համար արեցին այդ օրերին, իմանալով, որ այժմ պատերազմ է լինելու, նրանք լավ էլ գիտեին պատերազմը օրը ժամով, նույնիսկ վարկյանով։ Նույնը Ռոբերտ Քոչարյանը, իսկ Սերժը լուր է, Սերժի վրա իբր գցեց այն հիմարը Ալիևը, որ Սերժը ստորագրել էր, որ մասեմաս տալիս է, Նիկոլը չի տալու, բայց Նիկոլը այժմ կտա, նորից մեղքը կգցեն այլ մարդկանց վրա, իբր Հայաստանում կան լրտեսներ և այլն, և այլն, և այլն։ Եթե Հայաստանում կան լրտեսներ, ապա 2.5 տարվա ընթացքում հեղափոխություն կատարածը պետք է այդ լրտեսներին բոլորին բերդերը նետեր, եթե իրականում դա հեղափոխություն էր։ Իսկ այժմ ամենակարևորը, 200 միլիարդ ԱՄՆ դոլար հանվել է Հայաստանից ոսկու և այլ հանքերից, միայն դրանից, և Հայաստանում նարկո ճանապարհ լինելով տարանցիկ ճանապար, միայն Սերժը դրանով 15 միլիարդ դոլար է աշխատել։ Այս ամբողջ բանդան իր ձեռքում ունի 200 միլիոնից, միլիարդից ավելի դոլար, միայն 2 միլիարդ դոլարը կարող էր Հայաստանին փրկել, եթե Հայաստանը գներ, ահա 10-ից մինչև 30 միլիոն դոլարանոց անօդաչու թրչող սարքեր, մի տեսակ է միայն տեղադրում, և դրանով պատերազմի ելքը որոշված կլիներ։ Բայց ընդհակառակը, ամեն օր 40-ից 50 հայ արծիվներ են զոհվում սահմանին, այն պատճառով, որ այս լկտիները, Սորոսյան և թուրքաջհուդական, անգլիական այս լրտեսները կողոպտել են Հայաստանը և ոչ մի լումա չեն ուզում ներդնել Հայաստանի համար։ Այժմ ասնենք Լևոնին, ինչու Լևոնին նրանք Ռուսաստանի բանտերում գնդակահարել տվեցին։ Սա նույնպես պայմանավորված էր, այս օրվա համար էր դա կատարված։ Ես դա իմ ֆիլմերից մեկում նշել եմ, որ Լևոնը պետք է օգներ այսօր
իր ամբողջ ունեցվածքով Արցախին եւ Արցախը դուրս գար այս ճգնաժամից, դրա համար նրա գլխին սարկեցին, մի քանի տարի առաջ նրան բեռնետեցին եւ բերդում նրան թունավորեցին, որպիսի նա մահանար, չկարողանա Հայաստանին եւ Արցախին օգնել։ Ահա թե ինչու Լևոնին նրանք այդպես նախորոք վերացրեցին, իմանալով, որ պետք է գա նաև այս պահը։ Այս մեկը ընդհանրապես լուր է, լուր է նաև մկնիկը, որը նույնպես միլիարդատեր է հանդիսանում Հայաստանում, լվիկ և այլն։ Ուր են այն փողերը, որով պետք է գնվեր սա և այլ զենքեր, որ այսօր հայ զինվորը նստած լիներ կոմպյուտերի դեմը և ադրբեջանցիք փախչեին ոչ թե մինչև Բաքու, արդեն ծովը լցվեին։ Ահա թե որտեղ է դավաճանությունը, ահա թե որտեղից է գալիս Հայաստանի կործանումը։ Միայն ներսից, եթե ներսից չլինեն դավաճաններ, ազգադավներ և լրտեսներ, ոչ մի երկիր չի կարող այդպես կործանվել, ինչպես այսօր կործանվում է Հայաստանը։ Ադրբեջանը, ինչպես նշել եմ 16 թվականին, երբ Սերժ Նարիմանովը վաճառեց 700 հեկտարը, այդ ժամանակ ֆիլմերից մեկում նշել եմ, Ադրբեջանը կառուցել է 9 գործարաններ ռազմական և այնտեղ բոլոր իր ունեցած զենքերի համար արտադրում է փամփուշներ։ Ադրբեջանը մինչև 50 թվականը կարող է ամբողջ օր ու գիշեր ռմբակոծել և նրա գործարանները անդադ այնքան են արտադրել, որ նա բավական է մինչև 50-ական թվականները ռմբակոծի Արցախը և Հայաստանը։ Դրա համար մինչև պատերազմը սամանի նույնպես հայ զինվոր էր մեռնում, իսկ մերոնք նույնիսկ փամփուշն էին խնայում, որ հայ զինվորը կրակեր ադրբեջանցու վրա։ Եվ այսօր, ինչպես նշել եմ 16 թվականի ֆիլմում, մենք այսօր ոչ թե պետք է լռենք, այլ պետք է բարձրաձայնենք, քանի որ սա արդեն ցեղասպանության կեսը դրված է, մնում է հաջորդ 3 մասերը, որպեսզի ամբողջությամբ ցեղասպանությունը ապրենք։ Այսօր երկաթի կարկուտ է թափվում ամբողջ Արցախի վրա, քանի որ Ադրբեջանը դա ուներ, իսկ մեր սրիկաները, մեր երկրում լրտեսները, թուրքաջեհուտ կագեբեի լրտեսները և այժմ Սորոսյան Նիկոլը, նրանք ոչինչ էլ չեն կատարում։ Նույնը սրանք, այս բոլորը Լևոն Տեր-Պետրոսյան, մի քիչ Ռոբերտ Քոչարյան, մի քիչ Սերժ Սարգսյան, նրանց լվացքատներն են և այլ հարուստներ Հայաստանում և արտասահմանում։ Իսկ ամերիկահայերը թող չմոռանան, որ նրանք աշխատում են հիմնականում Լևոն Տեր-Պետրոսյանի Դավիթ Ջհուտ տղու գործարաններում, քանի որ այդ միլիարդները ներ է հանվել այնտեղ։ Այժմ ինչ է կատարվում իրոք սամանին։ Ադրբեջանցիք օր ու գիշեր ռմբակոծում են սամանը, մեր զինվորները հետ են փախչում և թաքնվում, մեր մեջ ասած նույնիսկ նրանք փամփուշտ էլ չունեն կրակելու, և նույնիսկ այն հրթիռային համակարգերը, որ այնտեղ տեղադրված են, դրանք արդեն հնացած, նրանք բեսպիլոտնիկ չեն կարող ընդհանրապես խոցել, պետք է կեղծիքից դուրս գալ և խոսել ճշմարտությունը։ Ճշմարտությունն է ամենակարևորը, որը կարող է փրկել, իսկ այսօր լռելը դա նույնն է, որ մենք մեր ձեռքով մեզ կոտորում ենք, լռելը դա է նշանակում։ Հիմնականում ինչ է կատարվում այստեղ, ադրբեջանցիք նախ ռմբակոծում են Արցախի տարածությունները, եթե ճիշտը խոսենք, ապա այսպես, ադրբեջանցիք արդեն կտրել են և ավելին, նրանք կտրել են, ադրբեջանցիք ռմբակոծում են, օրինակի համար ռմբակոծում են այստեղ, հայերը հետ են քաշում, և որ հայերը ադրբեջանցիներին վերացնում են, որոնք մոտենում են, նրանք չեն կարող նորից առաջ շարժվել, քանի որ մենք չունենք հոպ համակարգեր, որպիսի այդ բեսպիլոտնիկների առաջը առնեն։ Նորից բեսպիլոտնիկները թրչում են, նորից ռմբակոծում, նորից են ադրբեջանցիք առաջ շարժում, մեր զինվորները սպասում են, այդ մի մասին էլ են կոտորում։
Բայց այդպիսով Ադրբեջանը որքան գնում, այնքան խորանում է Արցախի սահմանի մեջ, եւ մենք ոչ միայն Արցախն ենք կորցնում, նաեւ Հայաստանը։ Ինձ թվում է հասկացաք, ինչ է այստեղ կատարվում։ Քանի որ մենք չունենք համապատասխան զենքեր, բացի դրա մեր զինանոցը շատ թույլ է եւ չունենք այդքան փամփուշներ տարբեր տիպի կրակելու, Ադրբեջանը օրինակի համար ռմբակոծում է այստեղ այսքանը, որից հետո նրանք հարձակվում են այստեղ եւ գրավում։ Հայերը այստեղից սկսում են կրակ բացել ավտոմատներով, վերացնելով այստեղի ադրբեջանցիներին։ Նորից ադրբեջանցիք ռմբակոծում են, նորից նոր խումբ է գալիս, նորից են վերացնում, եւ այդ պիսով ադրբեջանցիք մետր առ մետր առաջ են շարժում։ Սա է իրականությունը, եւ սա է նաեւ իրականությունը, որ Հայաստանում կա նաեւ լրտեսություն, որ տրվում է կոնկրետ կոորդինատներ բեսպիլոտնիկներին, օրինակի համար նոյեմբերյանի երկու խումբը, օրինակի համար ոստիկանների Լենինականի խումբը եւ այլն, որոնց կոտորեցին հենց մեքենաներում, եւ այլն մի քանի հերոսներ նաեւ իրենց ընտանիքներով, իր տղայով հանդերձ, դա նույնպես ներսից այս հրահանգը կատարում են, որպեսզի Արցախը ընդհանրապես վերանա հայերից, եւ որից հետո նաեւ Զանգեզուրը այսպես փորձեն նաեւ Զանգեզուրը կտրեն։ Հայ այսպես կտրելու են, եթե ոչ այսպես։ Եվ վերջում մնալու է այս գլուխը, որը նաեւ սա կտիրանա Թուրքիան, իսկ այս մասին կտիրանա Ադրբեջանը։ Ահա նա, ինչ որ այժմ կատարվում է, որը կատարում են ներսի լրտեսները։ Իսկ այժմ ասնենք ավելի առաջ, Նիկոլաշը, Նիկոլ Փաշինյանը արդեն 2.5 տարում, եւ նրա ջհուդկինը եւ այս խխունջը, այս երեքը միասին Նիկոլաշան, ինչ են նրանք կատարում։ Այստեղ դավաճանություն կա, այստեղ սա տվյալներ է տվել, այնտեղ նա այսինչն է տվել, այստեղ նա այն է արել, 2.5 տարում, բացի քեֆ ուրախությունը, ուրիշ ինչ է կատարել Նիկոլ Փաշինյան եւ մնացած այս սրիկաներ։ Դրա համար որքան շուտ է հեռացեք այս սուրբ երկրից, թողեք մեզ, մենք մեր անելիքը անենք։ Նիկոլ Փաշինյան, որքան էլ փորձես ցույց տաս, որ ազգասեր ես կամ ազգասեր քայլ ես կատարում, դու ոչինչ էլ չես կատարում։ Այժմ ուշադրություն, Նիկոլ Փաշինյան, տեղադրեք այս ֆիլմը, որպեսզի Նիկոլ Փաշինյանը նայի։ Եթե Նիկոլ Փաշինյան, դու իրոք հայ ես, ապա կորոնավիրուսի այդ բլեֆը ընդունելով հանդերձ, այսօր պետք է դիմակները դեննետեք եւ Անգլիային ասեք նա, ինչը որ պետք է ասվի անգլիական դեսպանատանը, այսինքն կորոնավիրուս, մենք քո ստին տես չենք կանգնի, երբ քո շների միջոցով նորից ցեղասպանում ես հայ ազգիս, հանել դիմակները եւ նետել Անգլիայի դեսպանատան առաջ, մենք գիտենք նորից հայ ազգին ցեղասպանելու պատվիրատուն դու ես Անգլիայի թագուհի, դրա համար էլ աշխարհը լուր է, վախենում է քեզնից, եթե ազնվություն ունես, ապա թագուհին արքա ազգին կամ իր ձեռքով պիտի վերացնի կամ լռի։ Ինչու եմ այստեղ գրել արքա ազգին, քանի որ արքան իրենից առաջ երկիր մոլորակի տերը մենք ենք եղել, հայերս, միայն մենք բարի դրացիական ձևով ենք աշխարհը ղեկավարել, իսկ այժմ անգլիացիք ղեկավարում են միայն ստրկացնելու, հիմարացնելու ձևով։ Վերջապես պետք է պատվիրատուին հայտարարվի, որ գիտենք դու ես պատվիրատուն, եւ Նիկոլաշան դա պետք է անի առաջին հերթին, որ ինչու է աշխարհը լուր եւ ինչ է կատարվում։ Եթե ոչ, ապա դուք գիտեք, որ այս երեքին էլ սրան թվում է, որ ինքը ջհուդ լինելով ինքը իր երեխաների հետ փախչելու է, բայց թե Սորոսի, թե անգլիացիների համար չկա որևէ մի սրբություն։ Նրանք ինչպես Մակեդոնացուն թունավորեցին, ինչպես Կլեոպատրային ստիպեցին մահանալ, ինչպես Ռոմեական կայսրությունը քանդեցին, սարքեցին եւ քանդեցին, ինչպես Նապոլեոնին թունավորեցին, ինչպես Հիտլերին
ստիպեցին վարի իրեն, ինչպես Ստալինին ցունավորեցին եւ այլն, այդ շարքը ես շասեմ։ Նույնպես, ձեզ նույնպես փորն են տալու, դուք նրանց պետք եք այս պահի համար, որից հետո դուք ինքներդ վերանալու եք մեր ձեռքով, հայերիս, միայն իրենք են ձեր տեղը ասելու։ Այժմ Ռուսաստանն է միակ երկիրը, որ այստեղ կարող է ունենալ իր հետաքրքրությունը եւ Իրանը, ինչ կարել է, որ նրանք անեն։ Ռուսաստանը եւ Իրանը պետք է փորձեն այսպես Արցախով եւ այս մասը վերցնելով, այսպես միացնեն Հայաստանին եւ Հայաստան, Ռուսաստան, Իրան ճանապարհը լինի, որը երազանքն է ռուսների, որը նաև օգուտ է նաև Իրանին Եվրոպա-Ռուսաստանի միջոցով, թեկուզ Ռուսաստան դուրս գալու համար լավագույն ճանապարհը։ Ասա է այսօրվա դրությամբ Ռուսաստանին փրկելու եւ Իրանին փրկելու նաև մեզ փրկող միակ հույսը։ Եթե Ռուսաստանն ու Իրանը այս ճանապարհը չվերցնեն եւ այսօր Հայաստանը այսպես կտրվի, ապա Թուրքիա Ադրբեջանի միջոցով եւ Իրանն է վերանալու եւ Հայաստանը վերանալուց հետո կվերանա նաեւ Վրաստանը եւ այսպիսով Ռուսաստանի հարավային մասը ամբողջությամբ անգլիացի կկտրեն եւ կտան թուրքերին։ Սա է հարցը, որ այսօր պետք է մեզ օգնեն այդ պատճառով այդ երկու խոշոր երկրները։ Անգլիան այս երկու Բոսֆորի Դարդանելի նեղուցները տվեց Թուրքիային նրա համար, որպեսզի թուրքը իշխի ռուսին։ Իսկ եթե ռուսը ճիշտ լիներ, ապա վերցնելով հայկական հողերը նույնպես Կիլիկիան, ռուսը այսօր կունենար Դեկոս ցամաքային ճանապարով բերում էր Հայաստան, իսկ Հայաստանի ծովերով արդեն մտնում էր միջերկրական ծով, դուրս էր գալիս Հնդկական օվկիանոսից եւ այստեղից դուրս էր գալիս Ատլանտյան օվկիանոսից։ Բայց քանի որ ռուսական ցարը չէ Լենին, Ստալին, անգլիական լրտեսներն էին, այդպես էլ դա ավարտվեց տխրահռչակ մեզ եւ ռուսների համար։ Եվ դրա համար այսօր միակ ճանապարհը սա է, որպեսի Իրանը եւ Ռուսաստանը հասկանան, որ այս կանաչ ճանապարհն է, որ կարող է այդ երեք երկրներին այս ահուբոհի երրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ փրկել, մեկը մյուսին տեր կանգնելով մինչև պատերազմի ավարտը։ Այլ ճանապարհ ոչ Իրանը ունի, ոչ Ռուսաստանը ունի, ոչ էլ Հայաստանը ունի։ Սա է, որ պետք է սա կատարվի։ Դրա համար այս լկտիներին ամբողջությամբ, պլյուս նաև այս Նիկոլաշային, տեղում պետք է գնդակահարել եւ հայերը պետք է վերցնեն իրեն ձեռքը։ Այժմ ամենակարևոր պահ այստեղ, քանի որ սրանից սարսափելի պահ հայ ազգի համար չկա եւ չի լինելու, իմ անունից դիմել է ռուսական կառավարությանը։ Ինչպես ցանկանում եք դա կատարեք։ Ձեզ պետք է, որպեսի կրոնը վերանա, Ռուսաստանում եւ ֆունդամենտալ գիտությունն է Պուտինը պահանջում, մենք այն, ես այն կարող եմ տալ նրանց եւ կրոնը ապացուցելով վերացնել Ռուսաստանում, որ դա տեզերքում ոչ մի աստված էլ չկա, դա սուտ է, ապացուցել ինչպես է մարդը առաջացել եւ տեզերքը ինչպես է շարժում այնտեղ ոչ մի աստվածային ուժ չկա, այդպիսով Ռուսաստանում վերացնելով կրոնը, կրոնական պատերազմներից Ռուսաստանը կարող է խուսափել։ Բայց ես այն փոխարինում եմ 80 ատոմային ռումբի հետ, 20-ը տիեզերքից, մնացածը հեռավորություն 30 Անգլիա, մնացածը Անկարա, Բաքու, Իսլամաբադ եւ Իսրայել։ Խնդրեմ, եթե կան հայեր, որոնք եւ ռուսների հետ, ղեկավարության հետ ունեն բարձր կապեր, դրանով եւ Ռուսաստանը կփրկվի,
Եվ եթե այս ատոմային ռումբերը մեր ձեռքում լինեն եւ մենք կփրկվենք եւ աշխարհը կփրկվի, ամբողջ աշխարհը։ Ես դա հավաստիացնում եմ եւ պատիվ ունեմ ներկայացնեմ այդ ամենը եւ Ռուսաստանում փրկեմ կրոնից, կրոնական պատերազմներից, բացի դա տան ֆունդամենտալ գիտության գաղափարը ռուսներին։ Դա հայերի համար պահված միակ մեծ հարստությունն էր, որը այս պահին Նիկոլաշա Լրտեսների, Սորոսյան եւ այս աղջամուղջի, բացի Լևոն Հայրապետյանը, իսկական հայ, սրանց պատճառով մենք այսօր կարող ենք ունենալ վերջին վերջնական ցեղասպանությունը։ Սրանից ավելին ես չեմ կարող անել։ Այստեղ մնում են նաև բաց էի բաց դեմ դուրս գալ Անգլիայի թագավորությանը, որը պատրաստել եմ չինական Պարիզ և Բուրգեր ֆիլմը, որից հետո պարզ է ինձ նրանք կվերացնեն, բայց դեռ ժամանակ ունենք այսպես փրկելու մեր երկիրը։ Սա միակ փրկության ձևն է, քանի որ ոչ մի գողացած միլիարդատեր, ոչ մի լումա, ոչ մի դրամ հետ չի տալու, դրանք բոլորը կեղծիքներ են, դեռ ավելին, նրանք իրենց ձեռքով են մորթելու, որ չլինեն հայեր, որոնք իրենց դրսում սպանեն։ Ուշքի եկեք, ուշքի արի Հայաստ։ Եվ որ 90-ական թվականներին ասում էին Լևոնը մութուցուրտ տարիներ է ստեղծում, վաճառելով մազութը, գործարանները, միայն Սովետական Միության գործարանները, տրթատից մինչ օրս միակ հարստությունն է, որ մենք ստացել էինք, Լևոնը 5 տարում ոչինչ ասեց այդ գործարանները, շարունակեց Ռոբերտ Քոչարյանը եւ վերջնականապես գործարանները զրոյացրեց Սերժ Նարիմանովը։ Ճիշտ է, այսօր Նիկոլը կարող է ասել, որ իրեն փայ է ասել այս ամենը, բայց նա կարող էր բերկել, քանի որ այդ լրտեսները բոլորը ներսում էին, կարող էր այդ գումարները հետ բերել, եթե ինքը լրտես չէր եւ դրածոչ էր, եւ այսպիսով բոլորն էլ լրտեսներ են։ Այսօր Նիկոլը ելույթ է ունենում, որ նորից ինչ-որ մեկը տվյալներ է տվել ադրբեջանցիներին, տվյալներ տվողը հենց քո կինն է, քո ջհուդ կինը, կարելի ասել քո ղեկավարը։ Այսքանը, սիրելի հայ ազգ, սա է միակ փրկությունը։ Եթե ռուսները համաձայնվեն իրենց 860 ատոմային զենքերից 80-ը տրամադրեն մեզ և իրենք ստանան իրենց երկիրը կրոնից փրկելու և ամենակարևորը գիտությունը արագ զարգացնելու ֆունդամենտալ գիտությունները, եթե հանձնեմ իրենց։